Յուրաքանչյուր ուսումնական փուլերի ավարտից հետո զորավարի ուշադրության կենտրոնում ավարտական փուլի լավագույն պատանի երկրապաները մարզերի շրջաններից գալիս են վարձություն, որպեսզի ամփոփենք տարվա փուլի ավարտական փուլի լավագույն պատանի երկրապաները։ Եվ այսպիսով միշտ զորավարի ուշադրության կենտրոնում է ամեն անգամ յուրաքանչյուր դասընթացների պահով, յուրաքանչյուր գործողության ժամանակ միշտ կենտրոնական ուշադրությունը ինքը պահում է պատանի երկրապահակումների վրա, որպեսզի տեղ ունենան մեր ապագա սերունդը, վաղվա մեր երկրի տերն են, մեր ապագան են, մեր վաղվա սահմանապահ զինվորն են։ Միշտ այդ ոգով, նույն գոտեպնդմամբ առաջնորդվեք դեպի խաղաղ կյանք, դեպի հայրենիքի պաշտպանության պատրաստության։ Աստված ձեզ օգնական լինի, Աստված ձեզ պահապան լինի։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազորդ, Տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք քո ողջերոս պատահած, եւ մի քանի մեզ թե ոնց են բանակում ծառայում երեխաները, մեր տղերքը, մեր ախպերները, ու իրանց նման սովորում են, որ ես էլ կանամ երկիրը պաշտպանեմ ու հպարտեմ, որ պատանին երկրապանեմ։ Մտնում եմ շրջապատի մեջ, ձերք եմ բերում նոր ընկերներ, ինձ տալիս ես շատ բաներ, ես նախապատրաստվում եմ բանակին, մինչև իմ գնալես։ Մեզ երկրապահակումը ավելի շատ է ծանոթ հաստատ զինվորական կյանքի հետ, մենք ամեն ինչը սիրելով են գալիս, երեխեքին էլ մեր ծանոթ ընկերներին էլ հրավիրում ենք ընդդեմ, որ իրանք էլ ծանոթեղ դենիանց հետագայի, որ հետագայում գնան զինվորական ծառայության կարենան ծառայել։ Պատանի երկրապահակումը մեր մեջ սերմանում է հայրենասիրություն, մարտական ոգի, և մենք պարտավորվածություն ենք զգում, որ վաղվա օրը մեր ձեռքում է։ Լինելով իգական սեռի ներկայացուցիչ, պարտավորվածություն ունենք նաև զինվորի կողքին կանգնել սահմանում և աջակից լինել մեր ուժերի չափով։ Մենք միշտ պատրաստ ենք ծառայել հայրենիքին, մենք գալիս ենք երկրապա, որ հայրենասիրական դաստիարակչություն սովորենք, բանակում դժվարություններին հաղթահարենք։ Եթե ժամանակի ընթացքում մեզ հնարավորություն տրվել համալրել զինված ուժերի շարքերը, մենք աղջիկներս պատրաստ ենք ծառայելու հայրենիքին։ Thank you.
Ես էլ որպես աղջիկ ցանկանամ իմ պարտքը կատարել հայրենիքիս եւ միջևերջ շարունակել մեր պապերի գործը։ Մեծ հաճույքով եմ կրում այս համազգեստը, իմ համար մեծ նշանակություն ունի։ Մենք այստեղ ամեն ինչ սովորում ենք, առաջին հերթին կարողանում ենք ֆիզիկապես կոփվել։ Ես համ երգում եմ, համ էլ պատվը պահակ եմ, շատ այն զուր գալիս այս ակումբը, հուսով եմ, որ երկար ժամանակ այցել եմ այստեղ, որտև այստեղից մեծ բան եմ սովորում ու հետագայում համոզված եմ, որ ինձ ինչ-որ բանով օգուտա տալու։ Մենք այսօր հանձնեցինք քննություն գրական պատրաստությունից, հուսամ հանձնել ենք լավ ու հիմա շարունակվում են գրական քննությունները։ Մտադիր եմ դիպուկահար դառնալ, կյանքի երազանքն է ու դառնալու եմ անպայման։ Շուտով հիմա հանձնել եմ Վազգեն Սարգսյանի ընդունելության քննությունները եւ երկու ամսից արդեն կլինեմ կուրսանտ ու ուսան բարձր կպահեմ երկրապահի անունը նաեւ ռազմական համալսարանը։ Ես նույնպես մտադիր եմ ընդունվել Վազգեն Սարգսյանի անվան ինստիտուտ երկու տարուց եւ նույնպես բարձր կպահեմ երկրապահի անունը։ Երեխեքը ընդհանուր առմամբ շատ լավ բաներ են սովորում, բայց պետք է որ միշտ նորություն ունենա։ Նորությունները լինեն եւ ավելի դրվի։ Մեծերը ավելի պետք է որ նվիրված լինեն երեխեքին։ Ասենք կան մեծահասակներ, ովքեր երեխեքի հետ զբաղվում են, բայց այդ մի քանի մեծահասակների ուսերին մեկ չի մնա։ Պետք է որ բոլոր երկրաբայ մեծահասակները իրենց բաժին ունենան երեխեքին մի փամ փոխանցելու։ Կազմակերպությունը մեր արչապնյակում հստակ լինում է եւ արվում է ամեն ինչի ինչ որ կախված է մեզանից եւ շատ ընդունակ ընթանում է աշխատանքն ու գործնեությունը, ռազմական պատրաստություն, դասեր, դասընթացներ են կանցկացնում։ Կարևոր չի առաջի տեղ գրավել կամ երկրորդ տեղ գրավել, կարևորը մասնակցությունն է, որպեսզի երեխաները հասկանան իրենց ռազմահայրենասիրական այս դասընթացները կատարվում ոգով դաստիարակվեն դեպի հայրենիք, դեպի սեր իրանց ժողովուրդը, իրանց հողն ու ջերմ։ Շատ մեծ նշանակություն ունի երեխեքի մտածերնդի զինվորական կեցված, զինվորական պատրաստականության մեջ շատ մեծ ուշադրություն է դարձնում եւ հետևողականը ամեն մարդուքի։ Ու այսօր համոզված թող լինեմ բոլորը, որ իրոք մեր մտածերնդը երասնունդ երկրապայի ամենափոքրներից սկսած հայրենիքի համար արդեն պատրաստի զինվորներ են լինելու։ Thank you.
նման մրցույթները վերում են նրան, որ երեխան իմանա, որ հոգու մարմնի մարզումներին վերջ գոյություն չունի, պիտի մարզվի, պիտի կրթվի և արդեն հասել է երկրապա կամավորականների միությունը, հասել է այդ հաջողությունը։ Ես առիթից օգտվելով կարամ ասեմ նաև հպարտք ասեմ, որ երկու օր առաջ ՆԶՊ-ի ավարտական փուլը եղել Հայաստանի Հանրապետությունում և եթե դուք ուշադրություն դարձնեք շարքերում նկարահանմացով, երևում էր, որ մասնակիցները եղել են նաև մեր պատանի երկրապա ակումբների սաները, որը գործում են դպրոցներում, նաև բոլոր տարածքներում։ Մենք հպարտենք, որ մեր երեխաները մասնակցում են բոլոր տեսակի ռազմահայրենասիրական միջոցառումներին և բոլոր տեսակի ռազմամարզական դասընթացների, մրցույթների և այլ միջոցառումների ժամանակ իրենք լինում են առաջատարների մեջ։ Բացի դրանից, ասեմ, որ մենք պատրաստում ենք երեխաների բնականա հետագա հայրենիքը պաշտպանելու համար, բայց իհարկե կարևոր, որ իրենք լինեն ֆիզիկապես առողջ, հոգեպես առողջ, հարգեն մեծերին և ուսման նկատմամբ լինեն առաջատար։ Դրա համար մեր մոտ փուլերը բաժանված են 3 մասին՝ աշնան, գառնան, նաև ամառային փուլը լինելու, ամառային փուլը մեկ հիմնական գործնական փուլն է լինելու, սկսում է մեր ճամբարներ և ամբողջ ամառը բոլոր ստորաբաժանումները, բոլոր դպրոցների և այլ կազմակերպության երեխաները համատեղ անցկացնելու են դասընթացներ և արդեն երկու փուլերի իրանց սովորացրած արդյունքները դեղ պրակտիկորեն մեկ կտենակ, ով եղել է ամենալավ։ Եղել եք պատանի երկրապահի ճամբարում դու։ Երկու անգամ եղել եմ, երրորդ անգամ պետք է գնամ։ Ճիշտ է, ես չեմ եղել ճամբարում, նոր եմ ես ներկայացել պատանի երկրապահակում, բայց շատ մեծ աճիկով կցանկանամ գնալ։ Քանի որ ես նոր եմ ընդունվել, դեռ չեմ գնացել, բայց շատ եմ ցանկանում գնալ։ Իսկ ի՞նչ է ստիպեց քեզ, որ այցելես պատանի երկրապահակում։ Իմ հայրենասիրությունը և շատ հետաքրքիր էր։ Իմ ընկերներն էլ էին, գալիս, դրա համար ես էլ որոշեցի, որ գամ պատանի երկրապահակում։ Եվ դուր եք գալիս այստեղ։ Իհարկե, այո։ Նոր ես գալիս պատանի երկրապահակ։ Այո։ Շատ նորեկներ եք։ Ես 2 տարի գալիս եմ։ Այս շարքի մեջ նորեկը ես եմ։ Հավանում ես պատանի։ Այո։ Այո։ Ճամբարի մասին ի՞նչ կասես։ Այնտեղ շատ լավ է։ Շատ եմ սպասում, որ ճամբարը բացվի, որովհետև լավն է, անում ենք այնտեղ ֆիզիկական, տենց էլի լիքը բաներ, հայրենասիրական դասեր ենք անցնում։ Ճամբարում ինձ լիքը ընկերներ են հանդիպել, ես իրենց հետ շատ հաճույքով եմ շփվում, այնտեղ հաճելի է էլի երեխաների հետ շփվել։ Ես շատ եմ ուզում գնալ ճամբար, որովհետև այնտեղ հետաքրքիր է անցնում, այնտեղ մրցումներ ենք անում, խաղեր ենք խաղում, հայրենասիրական դաստիարակչություն, շարային կեց վազք, որ բանակում գնանք մեր համար հեշտ լինի, ով էլ որ ուզում է գնա զինվորական սովորեն։ Եվս մեկ անգամ երկրապահ կամարականների միության վարչության նախագահ, Արցախի հերոս, զորավար Մամվել Գրիգորյանի անունից շնորհարում եմ ձեզ, ձեր ծնողներին, կարծում եմ հաղթողներ և պարտվողներ չկային, սպարտակիադան 1 ամիս ընթանում էր մարզերում, տարածքային բաժանուկներում և այսօր և Երևանում ԵԿՄ վարչության շենքի տարածքում և բոլոր մարզերում ամփոփվեցին մրցույթների արդյունքները։ Բոլորիդ շնորհավորում եմ, առողջ եղեք և ևս անգամ բոլորիդ շնորհավորում եմ նաև Մայիսյան մեր տոների կապակցությամբ։